Այսօր Երևանի տարբեր հատվածներում տոնական միջոցառումներով նշվում է երաժշտության միջազգային օրը, սակայն մայրաքաղաքի կենտրոնական հատվածներից մեկը Հյուսիսային պողոտան անմասն էր տոնական դրամադրությունից, չնայած մշակույթի նախարարության խոստացած տոնախմբությանը։ Ժամը 14:00-ին այստեղ պետք է ելույթ ունենային թմբկահար աղջիկները, սակայն նախարարությունից ԱՄԵԿ Plus-ին տեղեկացրին, որ առանց իրենց տեղյակ պահելու խմբի ղեկավարը միջոցառման ժամը տեղափոխել է երեկոյան 8-ին։ Մինչ այդ տոնի մասին հիշեցնում են միայն պողոտայով անցնող երաժիշտները, որոնցից մի քանիսը նույնիսկ տեղյակ չէին օրվա խորհրդին։ Թավջութակահար Ալեքսանդր Կարախանյանը մատուցվող երաժշտության որակով մտահոգված է ոչ միայն օրվա արդիվ։ Պահանջում են ավելի շատ, ավելի թեթև երաժշտություն, էստրադային, դասական երաժշտությունը մի քիչ անտեսվում է։ Սոցապելի քիչ գումար են վճարում։ Երաժիշտը կարծում է, որ մեր հասարակությունը, հատկապես երիտասարդությունը լսում է այն երաժշտությունը, ինչը մատուցվում է։ Եթե ժողովրդին օրը 10 ժամ, ոնց որ քարոզվում է էստրադային երաժշտությունը, քարոզվի դասական երաժշտությունը, ինքը մի 5 տարի հետո նույն ձևի կսկսի լսել դասական երաժշտություն։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի նվագախմբային բաժնի ուսանող Տիգրանն ավելի լավ ատես է։ Սովորաբար Եվրոպայում եւ այլ ուրիշ երկրներում դասական համերգների գերեշխում են մեծահասակները, իսկ Հայաստանում ավելի շատ գերեշխում են երիտասարդները։ Մյուս կողմից էլ երաժիշտներին մտահոգում է, որ մեր օրերում դասական համերգի գնալը երիտասարդների համար դարձել է ձևական։ Այս երիտասարդ երաժիշտները նվագում են ազգային պատկերասրահի նվագախմբում Արամ Թալալյանի ղեկավարությամբ։ Նրանց կարելի է լսել հունիսի 26-ին Արնո Բաբաջանյանի անվան ֆիլհարմոնիկ փոքր համերգասրահում։ Լուսինե Դեմիրճյան, Արամ Մնացականյան, ԱԻՊՎ։